Բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը նշում է իր գործունեության 5 ամյակը։ Այս առիթով միջոցառումների շարք է նախատեսվում, որ ներառում է հանդիպումներ, ընդունելություններ, մրցանակաբաշխություններ, փառատոններ, պարգևատրումներ եւ այլն եւ այլն։ Այսօր մենք խոսելու ենք Սփյուռքի եւ Սփյուռքի նախարարության գործունեության մասին, սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի հետ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Նախ շնորհավորեմ ձեր ղեկավարած նախարարության գործունեության 5 ամյակի կապակցությամբ։ Շատ չեմ ուշացել, 2 օր չէ, 2008 թվական հոկտեմբեր 1 նախագահի հրան եւ այսօրն էլ այդ օրն էլ սկսվեցին տոնական միջոցառումները։ Այո, մենք գնացինք, այցելեցինք հուշարձան, ցեղասպանության, մեր հարգանքի տուրքը պատուցեցինք արմեղ զոհերին, եղանք Երաբլուրում, որովհետեւ կարծում եմ, որ Սփյուռքի նախարարության հենց գոյությունը արդյունք է հայոց ցեղասպանության։ Դրա համար էլ մենք անպայման այցելում ենք, ամեն տարի ենք այցելում, բայց այս տարի հոկտեմբերի 1-ը առավել ուզեցինք լինել մեր հարգանքի տուրքը մատուցելու առումով։ Ես հիշում եմ սրանից 5 տարի առաջ, երբ նախագահ հայտարարեց Սփյուռքի նախարարություն ստեղծելու մտադրության մասին, հետո հանրային քննարկումները, ինչքան որ տպավորվել էի մեջ, հիմնականում դրական էր արձագանքը, որ Սփյուռք ունեցող ազգը պիտի ունենա նաև Սփյուռքի հարցերով զբաղվող նախարարություն, բայց նաև այն ժամանակ որոշ հարցադրումներ կային, թե լավ, ես պետք է Սփյուռքի նախարարությունը կամ ինչ պիտի անի Սփյուռքի նախարարությունը։ 10 միլիոն մարդ, 10 միլիոն կարծիք։ Ինչով պիտի զբաղվի։ Հիմա արդեն 5 տարի հետո այդ հարցադրումները իսպար վերացել են։ Գիտեք, նրանք, ովքեր մեզ հետ աշխատել են ժամանակի ընթացքում կամ հանդիպել են մեզ տարբեր համայնքներում, բոլորովին այլ կարծիք ունեն։ Նրանք, ովքեր հերու են կակնած, միայն կարող են ուղղակի կարծիք հայտնել, կարող են շարունակել իրենց կարծիքը։ Ես էլ թերահավատներից մեկն էի, ես էլ շատ վախենում էի, որ արդյոք կկայանա նախարարությունը, թե ոչ, որովհետև նրա գործառույթները, լիազորությունները շատ բարդ են, տարբեր ոլորտների են առնչվում, և դրա համար պետական կառավարում իրականացնելը այդ առումով խիստ ծանրաբեռնված և բարդ խնդիր էր։ Պետք է ասեմ, որ Սփյուռքը ինքը պահանջում էր ունենալ ավելի բարձր կարգավիճակ ունեցող մարմին, որովհետև դուք տեղյակ եք, որ արտաքին գործերի նախարարության կազմում տարբեր գերատեսչություններ գործեց, բայց քանի որ նա մնացորդային ձևով էր զբաղվում Սփյուռքով, իսկ նախարարության ստեղծելու դեպքում կարծում եմ սփյուռքահայերը ճիշտ էին, որ ուղղակի կզբաղվեր Սփյուռքով։ Հա, սփյուռքահայերին պետք էր մի կառույց, որ ուղիղ գործունենա իրենց հետ։ Եվ պետք է ասեմ, որ փաստորեն երրորդ նախագահն էր, որ կարող եմ ասել համարձակ քայլ արեց ստեղծելով այս կառույցը, որովհետև եւ ներքին առումով խիստ խնդիրներ են առաջացրել, և դրսի աշխարհի հետ կապված, որովհետև կան մարդիկ, կան կառույցներ, կան հարյուրամյա կազմակերպություններ, որոնք արդեն Սփյուռքում իրենք կան, գործում են, և կարծես Սփյուռքը պտտվում է իրենց շուրջ, և հիմա պետական կառավարման մարմինը եկավ, կարծես որոշ մարդիկ տխրեցին, որոշ մարդիկ զայրացան, որոշ մարդիկ ասեցին ինչու ստեղծվեց, բայց մեծ հաշվով ավանություն տվեցին, ինչպես դուք եք ասում, եւ մեր խնդիրը եղավ ոչ թե Սփյուռքը կառավարել, որովհետեւ եղան այդպիսի ձայներ, թե եկել են Սփյուռքը կառավարելու։ Մենք ասացինք, որ մենք եկել ենք Սփյուռքի հետ գործակցելու, մենք եկել ենք հարաբերությունները սերտացնելու, մենք եկել ենք նոր կապեր հաստատելու, եւ բնականաբար մեր նախարարությունը ի տարբերություն մյուս նախարարությունների, որոնք հիմնականում հրամաններով են աշխատում, մենք որևէ Սփյուռքայի հրամայել չենք կարող։ Մեր աշխատանքի ձևը խնդրել, առաջարկել, երկխոսել, բանավիճել և գտնել ճշգրիտ լուծումը, որովհետև եթե այսօր խոսում ենք նախարարության կայացման մասին, իսկ ես դա կարող եմ իրոք փաստել, որ նախարարությունը ամբողջությամբ կայացած պետական կառավարման մարմին է, նա ինքնուրույն չէր կարող կայանալ, եթե մյուս կողմը համաձայն չլիներ մեր բոլոր հարցադրումներին եւ ծրագրերին։ Այսինքն, ի սկզբանե նախարարությունը ստեղծելուց հետո ձեզ տրվեցին անհրաժեշտ լիազորություններ, այդ լիազորությունների շրջանակը եւ նախարարությունը կայացնելու եւ առաջնահերթությունները որոշելու, այդ առաջնահերթությունները որոշելուց հետո իրագործելու առումով։ Անշուշտ մենք իհարկե հաստատեցինք մեր կանոնադրությունը, Սփյուռքի հետ շատ լայնածավալ քննարկեցինք Հայաստան-Սփյուռք գործակցության հայեցակարգը, եւ գիտեք, մենք ինչու ընտրեցինք Հայաստան-Սփյուռք գործակցություն, որովհետեւ մեր օբյեկտը աշխատանքի միայն Սփյուռքը չէ,
մեր օբյեկտը նաև Հայաստանն է, դեպաբար Հայաստան-Սփյուռք հարաբերություններն են։ Մենք այդպես էլ կոչեցինք հայեցակարգ, դա նաև Սփյուռքյան կողմի առաջարկներ եւ ցանկություններ, եւ բնականաբար եթե կար նախագահի նախընտրական ծրագիրը, կար քաղաքական կամք առաջի դեմքի որոշումը, դա նաև մեզ համար կանաչ լույս էր, կար կառավարության որոշումները, որով մենք սկսեցինք աշխատել մեր իրավասությունները քայլ առ քայլ վերադարձնելով այլ նախարարություններից, այլ կառույցներից եւ փորձել համակարգել այս բարդ ոլորտը։ Միշտ էլ դիմադրություններ լինում են, առանց դրա չի էլ կարող լինել, որտեղ գիտեք 17-18 տարի այդ հարաբերությունները կամ իրենց ձեռքում էր, կամ անարխիկ վիճակում էր։ Երկուսն էլ դժվար է, անարխիան պետք է կարողանաս համակարգել, իսկ մի բան, որ արդեն 17-18 տարի մեկ կառույց սկսել է աշխատել նրա ձեռքից հետ վերցնելը, դա եւս բավականին բարդ խնդիր է, բայց կարծում եմ թիմային աշխատանքի արդյունքում մեզ հաջողվեց նաև այս հարցերը կարգավորել։ Ի սկզբանե առաջնահերթություն որպես որ հարցերն էին դիտարկվում։ Երեք կարևոր հարց է եղել։ Մեր ռազմավարական խնդիրները դրանք երեքն են եղել, որը իրոք հանրապետության նախագահն է սահմանել, որովհետև սա արտաքին քաղաքականության շարունակությունն է։ Առաջինը դա հայապահպանությունն է։ Մեզ համար գլխավոր խնդիրը ինչ անել, որ Սփյուռքում ապրող մարդը շարունակի հայ ապրել, շարունակի հայ մնալ, իր ինքնությանը, իր արմատին, իր լինելուցանը կարճած մնալ։ Դա համար մենք 4 ուղղությունների վրա փորձեցինք մեր բոլոր ծրագրերը իրականացնել։ Առաջինը դա հայ կրթություն լեզուն է, երկրորդը դա հայ մշակույթն է, երրորդը դա հայ ընտանիքն է, եւ չորրորդը դա հայ հավատքն է, իհարկե կողքից եւ մեծագույն օգնականը նաեւ զանգվածային լրատվությունը Սփյուռքում եւ Հայաստանում։ Երկրորդ կարևորագույն խնդիրը, որը մենք առանձնացրեցինք եւ համարեցինք գլխավորը, դա այն հսկայական ներուժը, որ գոյություն ունի Սփյուռքում, դա ոչ միայն ֆինանսական, այլ կարողություններն են, կապերն են, գիտելիքներն են, հնարավորություններն են այդ ներուժի հայտնաբերում, համախմբում, նրանց հայաստանյան մասնագետների հետ միավորում եւ դրանից ելնելով Հայաստանի տվյալ ոլորտին գաղափարական, նյութական, կազմակերպական կարողությունների հզորացում եւ ուժեղացում։ Դա է պատճառը, որ անցնող 5 տարիների ընթացքում մենք 46 մասնագիտական համաժողովներ են կազմակերպել։ Գիտեք, թիվը այնքան տպավորիչ է, երբ ես ամփոփում էի 5000-ից ավելի մասնագետներ, գիտնականներ, բիզնեսմեններ, իրավաբաններ, լրագրողներ, գրողներ, արվեստագետներ են եկել Հայաստան եւ հանդիպել մերոնց հետ համապատասխան մասնագետների, եւ նաեւ ուրախ եմ, որ չեք գտնի մեկը, որը մասնակցել է մեր ծրագրերին, մեր այդ համահավաք միջոցառումներին, նրանք դժգոհած, վիրավորված, անտարբեր, ասեն դե նշանի համար հավաքվեցինք, ոչ, արցունքներ կան։ Այսօր գործում է, տեսեք, իրավաբանների համահայկական ընկերակցությունը, որը ղեկավարում է մեր համանահդրական դատարանի նախագահը, գործում է ճարտարապետների եւ ճարտարագետների համահայկական ընկերակցությունը, որոնք այսօր նոր հալեպն են նախագծում։ Երեք, չէ, այո, կամավոր կարգով եւ կայքի շնորհանդես արեցինք Կատարից Վահե եւ Գոհար Թութունջանները, փայլուն մարտիկ են։ Այսօր մեր սրտաբանների համահայկական ընկերակցությունն է գործում Մարսելից մեր շատ հայտնի սրտաբան Ավետիս Մարտիկյանի գլխավորությամբ, այնպես որ այս կառույցները սկսել են իրականում շատ ակտիվ աշխատել նաեւ հայաստանյան իրականության համար, ստեղծում են իրենց գրասենյակները, մշակում են ծրագրեր, փորձում են մեր ծրագրերի մեջ անպայման իրենց ներդրում ունենալ։ Եվ երրորդ խումբ հարցը կամ երրորդ ռազմավարական խնդիրը, բնական է, 7 միլիոն Սփյուռք ունեցող պետությունը չի կարող հայադարձության կամ հայրենադարձության մասին չխոսել, դա իր պատճառը, որ նաեւ մենք մշակել ծրագրեր, խթանել հայրենադարձությանը Հայաստանում, սա էլ մեր երրորդ կարևորագույն ուղղությունն է։ Մնացած բոլոր ծրագրերը բխում են այս գլխավոր հարցադրումներից, որ մենք արեցինք, եւ իհարկե Փարքու պատիվ մեր համահայկական բոլոր կառույցներին ու կազմակերպություններին, Սփյուռքում գործող հայատար կառույցներին, որ մենք կարողացանք 11 թվականին հրավիրել Սփյուռք հայրենիք հերթական համաժողովը, սակայն համաժողովը կարծում եմ առավել գործնական էր, առավել ներկայացուցչական էր, որովհետև
576 կառույցի ղեկավար էր մասնակցում, եւ մենք կարողացանք առանձնացնել այս բոլոր բազմաբնույթ հարցերի մեջ համահայկական ուրակարգը, որն է այն համազգային խնդիրները, որտեղ մենք որպես հայ մարդիկ պետք է նույնը լինենք, նույն կերպ մտածենք, նույն մեխին, ինչպես ասում է հարվածենք, մնացած բոլոր հարցերում իհարկե մենք պետք է տարբեր լինենք, դրանք ազգային հարցերն էին։ Առաջինը հասկանալի է, դա Հայաստանի հզորացման, ուժեղացման խնդիր, ինչպես անել։ Երկրորդը Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ եւ վերջնական կարգավորումը։ Երրորդը ցեղասպանության ճանաչման, դատապարտման եւ հետևանքների վերացման խնդիրը։ Չորրորդը ուծացման դեմ պայքարը եւ հայապահպանությունը, եւ վերջապես հինգերորդը հայ եկեղեցու շուրջ համախմբումը։ Սրանք այն հարցերն են, որ որտեղ էլ հայը ապրի, այս հարցերում պետք է միակամ լինել։ Համաձայն եմ։ Չարենցյան այդ միասնության կոչը այստեղ պետք է գործի։ Հավասարական ուժի մասին։ Համաձայն եմ, հայապահպանություն, համազգային հարցեր, ցեղասպանության ճանաչում եւ այլն, այստեղ այս առանձնապես հարցեր չունեմ, բայց ներուժի օգտագործման հետ կապված։ Կարծում եք արդյունավետ է, եթե խոսքը ասենք տարբեր ոլորտների մասնագետներին վերաբերում, եւ այստեղ համահայկական համաժողովներ են անցկացվում, օրակարգը, առաջնահերթությունները ամրագրում եւ այդ ամեն ինչը հասկանալի է, ինֆորմացիան ստանում են, բայց գործնական կիրառական նշանակության առումով, ասում եք Հայաստանի Հանրապետության ուժեղացում, հզորացում, դա ենթադրում է կոնկրետ, ասենք, մի բիզնեսի ներկայացուցիչների համար գրավիչ պայմաններ եւ ներդրումներ, բայց այդպես չի, չէ՞, իրականում։ Ասեմ, գիտեք, եթե հարցը դնենք ու տարբեր կերպ մոտենանք, միշտ կարելի է քննադատել։ Մի տեղից պետք է սկսել, այսինքն քարացած կետը պետք է շարժել, այսինքն մենք հարվածեցինք, մենք սկսեցինք ժողովների միջով, հավաքների միջոցով, գլոր սեղանների միջոցով պրոբլեմը դնել սեղանի վրա եւ փորձել այդ պրոբլեմի շուրջ լուծումներ գտնել։ Սա առաջինը։ Երկրորդը բնական է, որ երկրորդ քայլը պետք է արվի։ Արդեն, ինչպես ասում են, 5 տարիները կամ 4 տարիները մի տարին միջև կայացանք, հաստատեցինք, համոզեցինք, վստահություն ձեռք բերեցինք, մանավանդ վստահություն ձեռք բերելը ամենադժվարը, դժվարն էր սփյուրքում, երբ կար ֆինանսատնտեսական ճգնաժամ, ֆինանսների դիֆիցիտեր եւ գումարած թուրք-հայկական արցանագրությունների լարվածությունը, ի վերջո դրանք բոլորը անդրադառնում են նախարարության ստեղծման եւ կայացման վրա, բայց այս պայմաններում եւս նախարարությունը ստեղծվեց, կայացավ եւ վստահություն ձեռք բերեց։ Ես կարծում եմ, որ մենք հաջորդ տարիները պետք է փորձենք առավել կոնկրետ ներդրումային քաղաքականության վրա ազդել։ Ասել, որ ընդհանրապես վատ է, դժվար է, գիտեք, միջազգային գնահատականները եկեք նայենք։ Բիզնես մտնոլորտի, բիզնեսի ներգրավման առումով Հայաստանում բավականին մեծ հնարավորություններ կա։ Այլ բանն է, որ դա պետք է ճիշտ ներկայացվի, ճիշտ օգտագործվի։ Մենք բռնեցինք եւ ամբողջ օրենսդրությունը ընտրեցինք կարևորագույն հարցերը, գիրք հրատարակեցինք, որպիսի բիզնեսմենը, որը գալիս է Հայաստան, չմտածի, թե որ օրենքը որտեղից գտնի, ինչպիսին է, ինչպես է այստեղ։ Այդ բոլորը հավաքեցինք մեկ ժողովածույում եւ տալիս ենք նրանց, նաեւ էլեկտրոնային գրադարանում ենք դրել, որ իրենք հնարավորություն ունենան նախ եւ ծանոթանալ։ Առաջի խնդիրը մարդը պետք է ծանոթանա այն հարկային, մաքսային օրենսդրությանը, որը Հայաստանում գործում է, նոր հետո ինքը փորձի այստեղ խնդիր լուծել։ Այն ամենը, ինչ որ սփյուռքահայերի մեջ երբեմն առաջացնում է անվստահության մթնոլորտ, դա նախ եւ առաջ իրենց գործընկերոց ընտրության հարցն է։ Տեսեք ինչ է լինում։ Սփյուռքահայը գալիս է Հայաստան առանց պետության, առանց փաստաբանի, առանց որևէ կառույցի հետ խորհրդակցելով, ինքը ընտրում է իր գործընկերոջը։ Այդ գործընկերոջը հետ փայլուն հարաբերություններ է ունենում, մի տարի, երկու տարի, հետո սկսում են իրար խափել։ Մեկը մյուսին խափելով, հենց որ հարցը առաջանում է, արդեն շահերի բախում է տեղ ունենում, շահույթի բաժանման կամ վերաբաժանման խնդիրը, սկսում են պետությանը հայոյել։ Եթե դուք ուզում եք ինչ-որ խնդիր լուծել, մինչ այդ պետության հետ գործակցեիք։ Եվ ես կզեզ ասեմ, որ մենք դեպքեր ունենք 7-8 դատավարություն, որին մեր իրավաբան անպայման գնացել, մասնակցել է եւ այլ, այնպես որ դատական հայցերը ի օգուտ սփյուռքահայի եղել։ Բայց մյուս կողմից ես այն կարծիքին չեմ, որ սփյուռքահայերը պետք է մտածեն, եթե իրենք Հայաստանում են, կարող են օրենք խախտել։ Որոշ մարդկանց մոտ իրենք փայլուն
օրինապաշտ մարդիկ են դրսում, հենց որ գալիս են Հայաստան, դե ասում կարել է, ինչ է պատահել որ։ Եվ երբ օրենքը խախտվում է ու սկսում է դուժու տուգանքների այդ ինստիտուտը գործել, արդեն իրենք զայրանում են։ Վերջերս ընդամենը մի շաբաթ առաջ, որպիսի նաև ցույց տանք, թե սփյուռքահայը Հայաստանում ինչպես է կայանում, մենք փառատոն արեցինք երկրները մեկ հարկի տակ, հրավիրեցինք եւ ցուցադրեցինք հյուսիսային պողոտայում բոլոր կայացած սփյուռքահայերին, ովքեր այստեղ արտադրանք են թողարկում, ուներ իրենց գործը, ցուցադրեցին այդ ամենը, այնուհետև նախարարությունում մենք մրցանակներ հանձնեցինք լավագույն ենթադրենք թաղամաս Օվնանյաններին, լավագույն համուհոտ շոկոլադե արտադրությանը, դիզայն եւ այլ եւ այլ, եւ ես ուրախությամբ կարող եմ արձանագրել, որ Իրաքից եկած պարոն Հովսեփը, որը զբաղվում է շինարարական բիզնեսով, ասաց, որ 10 տարի Հայաստանում է, իր բիզնեսը գնալով ծաղկում է, ինքը որևէ մեկի հետ հարաբերություն չի ունեցել, որտեղ օրենքը պաշտպանել է, եւ որևէ խնդիր չունի։ Նույնը ասաց Հոլանդիայից վերադարձած Քրիստիանը, որը բացել է արտադրանք թեթև արդյունաբերության, 1000 եւ ավելի աշխատատեղ է ստեղծել հայրենիքում, կարծում եմ ամենահայրենասեր տղաներից մեկը նա պետք է համարվի, որովհետեւ եթե այսօր սփյուռքահայը գալիս է հայրենիք աշխատատեղ է բացում, դրանով օգնում է աղքատության, դրանով օգնում է արտագաղթին, նա եւս իր մեր փաստորեն սփյուռքահայերի առաջ հայտարարեց, եթե դուք օրենքը պահպանեք, դուք որևէ պրոբլեմ չեք ունենա։ Ես շատ ուրախ եմ, որ դա ես լսում եմ ոչ թե մեր իրավապահ մարմինների կամ հարկային մաքսային կառույցների ներկայացուցիչներից, կամ թե կուզ մենք ենք քարոզում, այլ իրենք են դա ասում։ Դինա Հակոբյան, դուք ասում եք, կարելի է հարցը նայել որևէ կողմից եւ անպայման գտնել ինչ-որ քննադատելու բան։ Իմ հարցի մեջ, եթե նույնիսկ կար քննադատական երանգ, ապա պարզե որ ձեզ չեր ուված, որովհետեւ դուք աշխատում եք սփյուռքի հետ, բայց այդ ամեն ինչը կազմակերպելու համար նաև պիտի տանը ամեն ինչ կարգին լինի, հա։ Իսկ նշեցիք մի քանի դեպքեր, երբ որ մարդիկ այստեղ աշխատում են, բիզնեսը հաջողությամբ զարգանում է, ծաղկում է եւ իրենք գոյ են այդ ամեն ինչից, բայց ես գիտեմ դեպքեր, որ նաև ճիշտ հակառակը, ասենք ես զրուցել եմ փաստաբանների հետ այստեղ տաղավարում, որ ստեղծել էին սփյուռքահայ ներդրողների իրավունքների պաշտպանության ինչ-որ մի խումբ, որպիսի սա արդեն միայն տեղեկատվություն էր, որ տարածվում է սփյուռքում, որ Հայաստանում ստեղծվել է ներդրողների շահերի պաշտպանություն, ուրեմն այդ անվստահությունը գնում է, չէ՞, որ եթե շահերի պաշտպանության կարիք կա, ուրեմն շահերը պաշտպանված չեն։ Ես մի բան ձեզ ասեմ, երբ գործերը հաջող են ընթանում, մենք չենք նկատում, մենք լավ գործը չենք տեսնում, բայց հենց որ մի դեպք բացասական է, դրա շուրջ աղմուկը, մենք անմիջապես այդ աղմուկի վրա յուղ ենք լցնում, բենզին ենք լցնում ու սկսում ենք տարածել աշխարհով մեկ։ Եվ դա էր պատճառը, որ մենք մի ուրիշ ծրագիր ձեռնարկեցինք Օտարամայի ճամփեքի վրա, այդպիսի, գիտեք, աղորդաշար կա, եւ մերոնք ես խնդրեցի նկարահանել, ես նաեւ Երկիր հեռուստաընկերությանն եմ խնդրել կայացած սփյուռքահայերին նկարել եւ ցույց տալ, թե ինչքան մենք հայտնի կարող մարդիկ ունենք այստեղ, հաջողության պատմությունները կամ այո, այդ հաջողության պատմությունները ներկայացնել, որովհետեւ գիտեք, ով որ դժվում է կամ ում որ խափում են կամ ով որ խափում է, ցավոք սրտի այդ աղմուկը այնքան է սևացնում մնացածը, որ այն լավ գործերը չեն երևում։ Ես ձեզ ուզում եմ ուղղակի հարց տալ, որովհետեւ դա տրամաբանական է, աշխարհի ո՞ր երկրում է 100%-ով բոլոր բիզնեսները կայանում, այդպիսի երկիր չկա, կարծում եմ։ Մեկ բիզնեսը հենց նրա առանձնահատկությունները նրա մեջ է, որ մեկը շահում է, մյուսը կորցնում է, եւ աշխարհում գրեթե 30-ից 20%-ը կորցնում են, բայց մեր մոտ, եթե այսպես դիտելու լինենք, 4500 համատեղ եւ սփյուռքյան ձեռնարկություններից մենք կարող ենք թվարկել ամենաշատը 10-15 դեպք, որ աղմուկահարույց է դարձել, բայց մնացածը հանգիստ, խաղաղ աշխատում են, գործում են։ Այստեղ մյուս կողմից նաեւ Հայաստանից է բիզնեսը հեռանում, հա, երկու բան եմ ուզում ասեմ, մերոնց դիմելով մեր հայրենակիցներին, սիրելի հայաստանցիներ, մի կարծեք, որ սփյուռքահայը եկել է այստեղ եւ դուք կարող եք անընդհատ փորձել ձև գտնել նրան, այսպես ասած, ներողություն եմ խնդրում բառից համար խափելու։ Մյուս կողմից էլ ուզում եմ մեր սիրելի սփյուռքահայերին ասել, իմ սիրելի սփյուռքահայեր, դուք գիտեք, որ ձեր թիվ մեկ պաշտպանն եմ, բոլոր հարցերում փորձում ենք օգտակար լինել որպես նախարարություն, բայց դուք էլ իրավունք ունեք Հայաստանում օրենք խախտել։ Օրենքը բոլորիս համար հավասար է, մենք պարտավոր ենք օրենքը կիրառել։ Եթե այս սկզբունքով աշխատենք,
կարծում եմ գործերը ավելի հեշտ կլինի։ Լավ, Սփյուռքի նախարարության, այսպես շատ հայտնի ծրագրերից մեկը նաև Արիտունն է։ Արիտունը ենթադրում է հորդոր կամ ազդակ խթան, որպեսզի մարդիկ ինչ-որ մի ժամանակահատվածով կան իրենց հայրենիքում լինեն։ Իսկ եթե մի քիչ ավելի գլոբալ նայենք խնդրին, մենք կարող ենք խոսել հայրենադարձության մասին կամ ոչ։ Մենք սերմեր ենք գցում։ Մենք 13, 14, 20 տարեկան երիտասարդների մեջ Արիտուն գաղափարն ենք տնում, բայց այդ ծրագիրը հայրենադարձության ծրագիր չէ, դա հայրենաճանաչողության ծրագիր է։ Նրանք գալիս են, հայրենիքը տեսնում են, հիանում են, ուրախանում են, ոգևորվում են, հուզվում են, լաց են լինում, հեռանում են անպայման վերադառնալու պայմանով։ Ես ձեզ ասեմ, որ Արիտան երեխաների երևի 50% հաջորդ տարին նորից է գալիս, բայց ոչ մեր ծրագրով, ուղղակի մենք արգելել ենք, որովհետև նույն երեխային չենք ուզում բերել, ուզում ենք այլ երեխաներ բերել, բայց հետագայի համար այս երեխաների մեջ ինչ-որ բան փոխվում է։ Տեսեք, արդեն վերջի շրջանում մենք հաշվառել ենք Հայաստանի ամբուհերում սովորողների մեջ բավականին մեծ թիվ 100-150 հոգի սովորում են Արիտան երեխաներ, որոնք եկել են 13, 14, 15, հիմա արդեն 18 են դարձել, վերադարձել եւ սովորում են Հայաստանում։ Սա արդյունք է համարում։ 14-ից արդեն 20 հոգի ամուսնացել են, կարող եմ մտավորապես ասել, որտեղ անընդհատ լսում եմ, որ Արիտան երեխաները հարց բերեցին, հարց տարան եւ այլ եւ այլ։ Սա շատ հետաքրքիր նաեւ միջավայր է ստեղծում հայկական ընտանիքների ստեղծման, որը հատկապես Սփյուռքի համար շատ կարեւոր է։ Եվ վերջապես, տեսեք, ես դրա մասին առիթ եղել եմ, ասել եմ, ուզում եմ օգտվել ձեր եթերի հնարավորությունից եւս ասել. 5000 ընտանիք Սփյուռքում հավատացել են մեր ծրագրին եւ իրենց 13-14 տարեկան երեխային ուղարկել են Հայաստան։ 5000 հայկական ընտանիքներ դռները բացել են մեր երեխաներին, ընդունել են իրենց տները առանց որևէ պայմանի, կամավոր սկզբունքներով, սիրով։ Այսինքն 10000 ընտանիք այս ծրագրի շրջանակներում մենք կապել ենք իրար։ Սա ամենամեծ հայապահպան, հայրենասիրական ծրագիրն է։ Իսկ ամեն ընտանիքության առումով հասկացա, բայց մեր երկիրը այսօր պատրաստ է, եթե նույնիսկ ասենք ծրագիրը նախագծվի եւ սկսեն իրագործել, հա, հայրենադարձության, մեր երկիրը պատրաստ է, ասենք Սիրիայի, Սիրիա հայերի, գիտեք, ես ձեզ ասեմ, նա Արագայումին ցույց տվեց մեր իրականությունը։ 48 թվականների մասին մենք չենք խոսում, մենք խոսում ենք կամավոր հայրենադարձության մասին, եւ ես ձեզ կարող եմ ասել 1000-ից ավելի մարդիկ, որոնք վերջին 4-5 տարիների ընթացքում եկել եւ հաստատվել են, խոսքը Սիրիա հայերի մասին չէ, խոսքը Եվրոպայից, արևմուտքից կամ միջին արևելքից եկած մարդիկ։ Վերջերս Լիբանան վերադարձ կառույցը գնաց, հանդիպում ունեցավ երիտասարդների հետ, 150 երիտասարդ էին հավաքվել, քննարկում էին, թե ինչպես վերադառնան եւ ապրեն Հայաստանում։ Նրանց ավելի շատ երկու հարց է հետաքրքրում. ուսումը, ստանան բարձրագույն կրթություն եւ կարողանան աշխատանք գտնել։ Եթե այս երկու հարցը կարողանում ենք լուծել, իրենց մոտ ահագին մեծ ակտիվություն կա դեպի հայրենիք գալու, սա մեկ։ Եվ երկրորդ, դուք ասացիք Սիրիա հայերի մասին, գիտեք, մենք 3 փուլի հայրենադարձություն կամ փախստականության շրջան ենք ունեցել վերջին 20 տարիների ընթացքում։ Դա Սումգայիթ Բաքվի փախստականներն են, դա Իրաքի փախստականներն են եւ Սիրիայի փախստականներն են։ Համեմատության մեջ, եթե դուք համեմատում եք այն երկուսի եւ վերջի շրջանում, թե պետությունը ինչեր է արել, որպիսի մեր հայրենակիցները ամրանան, արմատ ձգեն հայրենիքում, անհամեմատելի են, որտեղ առաջի դեպքում ուղղակի բերեցին հանրակացանները, լցրեցին, այլևս դեր չկանգնեցին, երկրորդ դեպքում որևէ հարց չի լուծվել իրաքահայերի համար, դա համար մեծ մասը հեռացան, իսկ երրորդ դեպքում կառավարության տասնյակ որոշումներ, օրենքներ փոփոխվեցին, որովհետև Հանրապետության նախագահի հանձնարարությունը եղավ անել ամեն ինչ Սիրիայերին Հայաստանում պահելու համար։ Եվ գիտեք, եթե այսօր հաշվարկում ենք, 15-ից 20 միլիոն դոլար պետական բյուջեն զիջումներ է արել մեր հայրենակիցների համար, նրանց կրթության, առողջապահության, փաստաթղթային խնդիրները, մուտքի ելքի հարցերը, վիզաների երկարաձգման, կարգավիճակի, վարորդական իրավունք, բոլոր հարցերը արվել է անվճար, որտեղ մենք հասկանում ենք, որ նրանք շատ բան են կորցրել եւ պետք է անենք, որ նրանք բոլոր ձևերով կապվեն հայրենիքին։ Երկու խնդիր պետք է լուծենք այս բոլորից բացի։ Առաջինը, նրանք պետք է աշխատանք ունենան, և երկրորդ, նրանք պետք է ծածկ ունենան իրենց գլխին։ Աշխատանքի համար սկզբնական շրջանում մեր գործատուները
վախենում էին, չէին ուզում աշխատանք տալ, երբ հորդերոցինք, խնդրեցինք, համոզեցինք, թե մի աշխատատեղ բաց, ոչինչ, ասում եք մարդուն կարողացի պահել, հիմա մեր գործատուները անընդհատ զանգահարում եւ խնդրում են մեզ մարդ ուղարկել, որովհետեւ սիրահայերը կարգապա, աշխատասեր, նվիրյալ մարդիկ են, սա առաջինը, երկրորդը միջին եւ փոքր ձեռնարկատիրության այդ կենտրոնի հետ մենք կազմակերպեցինք դասընթացներ եւ $500,000 վարկ տվեցինք, որ նրանք բացեն, 50-ից ավելի երիտասարդ մարդ բացեց իր գործը եւ այսօր շատ լավ, հատկապես սպասարկման ոլորտում աշխատում են մեր հայրենակիցները։ Մենք բանկային ոլորտում վերապատրաստում արեցինք բարձր տեխնոլոգիաների եւ նրանց ինտեգրում ենք հայրենիքին։ Իսկ ինչ վերաբերում է բնակարաններին, գիտեք, նաեւ ցուցում ենք նոր հասկանալի եւս մեկ հարց մեր ժամանակ արդեն սպառվում է։ Ենթադրենք դուք Սփյուռքում եք ապրում եւ եվրոպական բարձր կառույցի ամբիոնից հնչում է այնպիսի հարց, որ հնչեց նախորդին։ Ինչ կմտածեք Հայաստանի, Հայաստան վերադառնալու ձեր ցանկությանը։ Ես կարծում եմ ցանկացած լրջախոհ մարդ պետք է մտածեր, որ այսպիսի մեկը չի կարող երկիրը ներկայացնել եվրոպական նման հայտնի կառույցում, առաջինը դա պետք է մտածեր, որտեվ ոչ մի երկրի պատվիրակ նման ձևով չէր կարող իրեն պահել, առավել եւս կինը, ինձ համար ամենաեղկելին նա է, որ նա հայ կնոջն է ներկայացնում, եւ երկրորդ կարծում եմ իրեն իրավաբան Հորջորջողը պետք է իմանա, որ զրպարտությունը եւ վիրավորանքը քրեորեն պատժելի արարքներ են, եւ երրորդ ես կուզենայի, որ ընդհանրապես արհամարենք այս ամենը, որտեվ պետք չէ, որ մենք սրա շուրջ խոսում ենք, մենք պետք է խոսենք, թե մեր նախագահը ինչպիսի կեցվածք ուներ, ինչպես ներկայացրեց երկիրը, ինչպես ներկայացրեց այն բարդ իրավիճակը, որ ինչու ընտրեցինք մաքսային միությունը, ինչպես ենք փորձելու շարունակել մեր հարաբերությունները Եվրոպայի հետ։ Ես շատ բարեկամներ, ընկերներ ունեմ եվրոպական խորհրդում եւ պետք է ասեմ, որ պատգամավորները շատ բարձր կարծիք էին մեր նախագահի խոսքի, պատասխանի, պատվածքի համար, այնպես որ մենք սա պետք է համարենք գլխավոր է, իսկ ինչ որ մեկի արտահայտությունը ուղղակի պետք է արհամարենք։ Լավ, արդեն ավարտում ենք եւ վերջին հարցը, թեև արդեն ժամանակը սպառվել է, Կոմիտաս վարչապետ փառատոնը որպես հոգևոր միասնության, հա, ցեղասպանության սիմվոլի, հոգևոր միասնության, Սփյուռքում հնարավորինս շատ Կոմիտաս լսելու, Կոմիտաս սովորելու, Կոմիտաս կատարելու, որտեղ դուք շատ լավ գիտեք, որ Սփյուռքը նաև բաղկացած է հարյուրավոր մշակութային խմբերից։ Մենք 1 տարի առաջ նամակ գրեցինք, նոտաները ուղարկեցինք, երգեր ուղարկեցինք եւ խնդրեցինք, որ նրանք սովորեն, պատրաստվեն այս փառատոնին։ Այսինքն ինձ համար այս փառատոնը ոչ թե այս արցունքն է, որ հիմա մենք տեսնում ենք, այլ այն, որ մենք կարողացանք Սփյուռքին ոտքի հանել, ոգևորել Կոմիտասի շուրջ, այս մեծի, այս հանճարի, այսպես զուլալ մաքուր երաշտությունը, որպեսզի մեր երիտասարդությունը սովորի։ Սա մեկ, երկրորդը շատ ուրախալի ակնկալներ էլ եղան, որ գերմանացիները եկան, որպես գերմանացի երգեցին հայերեն Կոմիտաս, թրքուհի եկավ եւ խոնարհվեց Կոմիտասի արցանի արչեւ։ Ամենակարևորը այսօր ճապոնացիներն են ելույթ ունելու եւ ճապոնացին երգում է Կոմիտաս, աննկարագրելի երևի զգացում է, որ մեզ պատում է։ Մյուս կողմից էլ ես ուզում եմ ասել, որ մենք կարողացանք շատ հաճախ մեր դասական գիտակցության մեջ մտածել, որ Կոմիտասը դա ընդհանրապես վարդապետ է կամ երգահան, մենք Կոմիտասին ներկայացրեցինք որպես բանաստեղծ, Կոմիտասը որպես նկարիչ, Կոմիտասը որպես ուսուցիչ, Կոմիտասը որպես բանահավաք եւ Կոմիտասը ամենակարևոր որպես մեծ, շատ մեծ մարդ։ Հայ, սահմանափակվենք այսքանով, հասկանալի է, որ Սփյուռքը մի թեմա է, որի շուրջ կարելի անընդհատ ու անընդհատ խոսել, բայց հնարավորություններն այսքան են այսօր, շնորհակալ եմ հրավերն ընդունելու զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, ձեր խոսքի շնորհավոր եմ։ Ձեր խոսքի սկզբում ասացիք, որ միջոցառումներ, սրանք մեր հերթական միջոցառումներն են, որ ներ ենք առել այս հնգամյակի հետ կապված, որովհետև Ռուսաստանի հայերի միության, բայկական բարեգործականի Գուլբենկյանի հետ մենք այս աշխատանքները անում ենք, եւ այսօր էլ ուզեցինք կապել նաեւ 5 տարիների աշխատանք համազգայինի հետ, հոմի հետ, 100 հոգուց ավելի մարդիկ գալիս են, որ մասնակցեն այս օրերին մեր աշխատանքներին։ Շնորհակալություն։ Սա Երկրի հարցը ծրագիրն էր, ես զրուցում էի Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի հետ։ Լավ մնացեք։